Սմոր զև չապև ապշե գրես, ես ծխում եմ հիմա քիչ էրե հումա վրես, սաղանց ազոր էրե, գնում ենք ժամ էրե, տեղը բան է դու հետ ոտանք չենք ինչ եմ գներին, վենեքս բան ես թիպի որ դու կխարնը վեր շատ, տերևացող զևի դու չես կարում պահես կեսը, չես կարում կուրաժի տելես մի եղի էշկոնը, չես կարում հասնես գնահանց տատի մի եղի էշ, բայց տղեկը անշար ռեժիմ կցեք աշում են լեկնես շիշը պարկացես լակը պարկացել ապշումա մեկը կործել ասաղի սորիրի գունը ասաղմա ժամանակը մենակ գնալու է բան չի տալու, վերը բան չի գալու, քանի չկա դեռ վախտը վրա վրա ծերացող, իմ իսկ տերևները դուրս են մոտիտ վերևից են զիզն են սա չի հանաչ, դեմքս քարանում է ջանս ծանանում, մտքերս չարանում, սարսափելի բայց ես չեմ մանրանում, վեր չեմ մանրանում, չեմ մանրանում, սարսափելի բայց ես չեմ մանրանում, ես չեմ անրանում, ես չեմ անրանում, սրոստ որը լավը չի, ոչ թե կյանքը վատը ընկերի մոտ ես պահը չի, հո անընդատամինը կարի աղջի լավ չես, սրա համար դատանից ես աղկու կյանքի են ում կայվավատը մի կոչ մին գլոքս կուշելի ապետը նիս դուս չկը սանգած, ուսակի դուվտա հարցերում ուր դե պետք է հանգած, ուր դե որ պետք է հենց ուր հետևան չետևան դե հերը տարը վարկյան էր չապից շատ տանգա, շուրջրելի սա վնասուվը տանգա, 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 ուրա շատ բիչ ստենք էլ է որ մի որ մենք է կլնենք պարն բիչ, գրխիս նաս պիշոն կծի տերմինալ իչա անեմ, դենց է չպացեցի ենդերամ, դենց է չվերցեցի տելեգրամ,